մեր դիակների, մեր հերոստականների դիերը, որ հանում ենք, բերում ենք բոլորին, հիմա որ ասենք բերում ենք հերթականությունով, խեն ադրբեջանցիք տալիս, եթե դիրքը չեն կորցրել, ասենք ումից ես թաքցնում, ասենք պատերազմը էլ ինչա պետք ասենք, Երևանում ասենք ինչ-որ մի բան լինի, որ նոր պատերազմական իրավիճակ հայտարարեք, ասենք ոնց, ասենք ինչ է նշանակում, ասենք այդ զոհերի թիվը, որ նայում ես ու ասում ես, սա պատերազմ չի, մոբիլիզացիա չպետք լինի, իհարկե պետք է լինի, եթե դու այդ զոհվածի մորը իր գերեզմանին քաշքշում ես, քաշքշելով տանում ես, բան ես անում, ինչի մասին է խոսքը, էլ ինչ հարգանքի մասին է խոսքը տեղ, իսկ ամենալ դաժան բանը կյանքում դա ինչն է, Հրանտ ջան, ասեմ ոչ թե դավաճանություն, այն դրանք ստիս խոսքեր են, անտարբերությունը, ասենք եթե մեկին մոբիլիզացիա ես անում, այդ մարդը չի ուզում գնա կռվի, գնալու ընդեղ խանգարի, տանում ես, ինչ անես, այն ուզողներին տար։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք պայստազորի փոխգնդապետ, Հայոց ազգային գվարդիայի հրամանատար Մխիթար Աղասյանին, ով 30 տարի ծառայել է Հայոց բանակում, անցել արցախյան բոլոր պատերազմների միջով։ Շնորհակալություն, պարոն Աղասյան, հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ, Նրան ջան։ Պարոն Աղասյան, 44-օրյա պատերազմի երկրորդ տարելիցն է այսօր, և ըստ էության մենք 2 տարի անց չունենք ոչ մի, այսպես ասած, դասեր քաղած պատերազմից, և ընդամենը մի քանի շաբաթ առաջ նորից բախվեցինք ադրբեջանական ագրեսիային և մեր անպատրաստվածությանը։ Ինչ կասեք ստեղծված իրավիճակի մասին, և արդյոք կարող ենք կանխել այն, ինչ տեղի ունեցավ սեպտեմբերի 13-ին։ Նախ շնորհակալություն, Նրան ջան, իրոք այսօր լրանում է մեր երկրորդ տարին, ինչ Ադրբեջանը լայնամասշտաբ գործողություն է սկսեց Արցախ աշխարհի ուղությամբ, հյուսիսից և հարավից, երկու կողմից, 7 և 9-րդ պաշտպանողական օղակից ճեղքումները սկսեց, որը սպասել էր, օրը չենք իմանում, բայց սպասել էր այդ ամեն ինչը, ինչ դասեր են քաղել այսօր, սցենարը նույնն է, սցենարը ինքը նույնն է, ուրեմն նորից լայնամասշտաբ գործողություն Վարդինիսի շրջանով, հյուսային մասով, մեկ էլ հարավային մասով, ջերմուկով, և ուղղակի ստեղ զարմանալին էն էր, որ եթե ճանապարհային քարտեզը նայում ես, Վարդինիսն ու ջերմուկը հասկանալի է, այ ինչու ղափանում ներքին հանդում, որ ընդեղ ասենք էտի մի քիչ անհասկանալի է, բայց ընդհանուր առմամբ ասեմ, որ սա լայնամասշտաբ պատերազմ էր, եթե ծանր հրետանին աշխատում է, ավիացիան աշխատում է, ուրեմն դա արդեն պատերազմ է, ոչ թե սահմանային միջադեպ, ոնց որ հիմա ասում, սահմանային միջադեպը նա կլինի, եթե ասենք ինչ-որ մի քանի հատ մերոնք կրակեն, ասենք թուրքերը կրակեն, մեկի քեֆը լավ է, կամ ասենք ինչ-որ մի հատ բան ա եղել, ասենք դա կոչվում է միջադեպ, որտեղ վրաս ասենք տեղում Վաշտի կողմից, Գումարտակի կողմից, սա բան են անում, հանգստացնում են ու դա կոչվում է միջադեպ ինչ-որ, բայց ասենք, եթե ծանր տեխնիկա է աշխատում, D20, D30 գրադը ինքը աշխատում, դա արդեն պատերազմ է, ուղղակի զարմանալի էր ներքին հանդի, ասենք ջերմուկի կողմից, ջերմուկի կողմը էլ ասենք միանում Քալբաջարի, այդ Կարվաջարի հետ կապող է ցարերի, նույնը Վարդենիսը, ասենք հասկացանք այդ ճանը, բայց ասենք ներքին հանդին է մի քիչ կասկածել էր, սցենարը նույնն է, նույն ձևի են, նույն հրետանին աշխատում է, նույն ստորաբաժանումները առաջ են գալիս, բայց միայն մեկ ստեղ մի հատ մեկ բան կա, որ այս պատերազմի ժամանակ, ամսի 13-ի լուս հիշերվա, այդ պատերազմի ժամանակ, ասենք նույն թրթուրավոր, ասենք տեխնիկան, ասենք ականը չաշխատեց ինքը, ինքը չաշխատեց, տեխնիկան ընդհանրապես չաշխատեց, ասենք հրետանին աշխատեց, բայց որ ասենք ինչ-որ մենք ունենք տանգի խոցումներ ունենք, ասենք ինչ-որ զրամեքենաներ բաներ, չէ, իրենց կողմից չաշխատեց, թե մեր կողմից, իրանց կողմից չաշխատեց, իրանք հա չեն աշխատացել, որովհետև եթե ասենք ծանր տեխնիկան ինքը աշխատում է, առանց ստորաբաժանման, առանց շտուրմի չի կարա աշխատի, տանկը եթե առանց զորքի աշխատում, ինքը ուրեմն սյո, ինքը չի կարա աշխատի, նույնն է զորքը, առանց տեխնիկայի չի կարա աշխատի, ուրեմն ստեղ աշխատելը հատուկ ծառայություններ, յաշմախմբերն են աշխատել, սպեցնազ, ասենք այդ կոչեցյալներն են աշխատել, որ իրանց վայրագություններից, իրանք
որ ասենք դիրքը մտնում են, նրան ջան, ասենք այդ ծառայությունը գերի կամ ինչ-որ ասենք վիրավոր բան հետը չի տանում, իրանք ոնց որ կոնտրոլով են էլի աշխատում, իրանք կոնտրոլով են աշխատում, դերից ասենք դիակներից էլ մեր հայտարարների դիակներից էլ ասենք նայելով, տենելով ուզում ես որ իրանք հատուկ ջոկատայիններ են աշխատել ու անցել են թիկունք, թիկունք են անցել բոլոր տեղամասերում էլ այդ մեր զոհերի թիվը որ եկել է հասել է դա բոլորը անցել են շրջանցել են մեր դիրքերը շրջանցել են ու մնացել են տղաները փակուղու մեջ են մնացել ինչու տղաները մնացին այս անգամ էլ մենակ պարոն Աղասյան ուր էին երկրապահները կամավորները ովքեր եթե չեմ սխալվում մի քանի ամիս շարունակ ծառայություն էին իրականացնում լավ հարց ես տալիս նրան ջան ուրեմն երկրապահը դա էլի կամավոր սկզբունքներով է երկրապահը դա իշխոր պետական տենց կառույց չի Եկապահը դա իշխոր մեծ պարտավոր, ասենք չունի տես պարտավոր, դա ուղղակի կամավոր ջոկերի են, վաշտերի գումարտակի են բաժանված, որոնք ասենք ոսկի կամավոր սկզբունքներով իրանց արդեն արտոնություններ ամեն ինչ ունեն, իրանք իրավունք ունեն զենք կրելու, ոչ, բայց եկեք մեկ էլ բացի եկապահը դե կամավորը դե հասկանալի է, կամավորը մոբիլիզացիան է, որ պետքա պատերազմից հետո մի քանի ժամում հավաքագրվեն եւ սենց անեն, ասենք բայց շմորանանք որ հիմա մեր Հայաստանում արդեն մի տարուց ավելա երամսյա հավաքներ է, չէ՞ գնում։ Այո։ Այդ երամսյա հավաքները ինչ ասենք ինչ արդյունավետություն է ստացել։ Սամանյան 3 ճակատով, եթե ասենք, ոսկ ինքը գրետակոծվել է, մարտեր են տեղի ունեցել, այդ երամսյա հավաքը որտեղ է մասնակցել։ Այդ երամսյա որ երամսյա հավաքներ են կազմակերպում, ասենք կրակային դասընթացներ են տանում, ամեն ինչ անում են, ասենք սպական ազնակազմը որտեղ են ելը։ Նույն ղափանի կողմից, ասենք պայմանագրայինները, ասենք ես գիտեմ, օրինակ ներքին հանդի հետ կապած տեղեկություն ունեմ, անձամ կապի մեջ եմ եղել իմ ընկերոջ որդուհետ, որ իրանք արդեն 2 ամսվա զինծառայողը 2 ամսվա զինծառայողին ինժեներական աշխատանքներով տանում են առաջնագիծ։ Ամենա այս առաջնագիծ, որտեղ մեր դիրքերն է, մեր շրջանաձև պաշտպանողական նողակն է։ Տանում են առաջնագիծ ինժեներական աշխատանքները կատարելու համար։ 2 ամսվա զինծառայողը ինչ, ասենք, եթե ինքը նոր ու պետքա ինչ-որ դասընթացներ անցնի, նոր 6 ամիսը պետքա լրանա, ինքը զենք զինամթերքին, ասենք, տեղեկություն ունենա, ասենք շարային մասով, կրակային մասով, դասընթացներով պատրաստ լինի 6 ամսից հետո, նոր 6 ամսից հետո բարձրանա ինքը դիրքերում, չէ՞, ասենք տենց է, ասենք 6-7 ամսից։ Հետախուզություն, հակահետախուզություն չունենք, որ մի որին տանում ենք ինժեներական աշխատանք։ Ես ուզում եմ դամ դրան հասնեմ, նրան ջան, ուրեմն սենց է, ասենք այդ տղաները, որ բոլորը շրջափակման մեջ են մնացել ու որ կարելի ասել 90%-ին գնդակահարել են տեղում։ Ես հարց եմ տալիս, ուր է եղել մեր հետախուզությունը, մեր կապը, մեր հետախուզությունը, նույն, ասենք, գումարտակից, նույն զորամասից, ինչի չեն եկել, ասենք, օգնության շուտ տղաների։ Ասենք, մարտերը, ես ասեմ, մարտը ընդհանրապես 7-ից 8 ժամ է տևել։ Չհաշված հրետանու ծանր հրետանու, ասենք, ավիացիան, ասենք, իրանք մարտերը տեղի ունեցել 6-ից 7 ժամվա մեջ, 6-7 8 ժամվա մեջ է տեղ ունեցել մարտերը։ Ինտեսի մարտերը դա այդքան է քաշը։ Ոս կարելի այդքան ժամում, ասենք, ոսկե այսքան զոհեր ունենալ։ Ես չեմ ուզում կոնկրետ զոհերի թիվը, որովհետև հələ ոչ մեկ չի կարող բանասի, որ մոտորապես, բայց գիտենք, ասենք ոնց կարելի ասենք, դա ուրեմն սա սարսափելի երևույթ, ասենք պատերազմ է եղել։ 6-7 ժամում այսքան զոհ տալը, դա ես էլ եմ ասում, սա զորամասի խնդիրն է, զորամասի հրամանատարության խնդիրն է, ուր են եղել նույն պայմանագրայինները, ուր են եղել երկրապահները, ուր են եղել, ասենք, այդ հետախուզությունը մեր ուրա։ Մենք ասում ենք, որ մենք սահմանային գոտում բոլոր տեսանկարներով, սարքերով ապահոված ենք, չէ՞։ Ապահոված ենք, ասենք, այդ տեսանկարով սարքերը, ասենք, ոսկի ինչ, ասենք, քիչ են, ասենք, չեն աշխատի, թե ինչ, ասենք, ոնց կարելի էր, ասենք, նույն ներքին հանդում, որ ասենք հենց կոնկրետ ես խոսքը Ռոբերտ Եվորքյանի մասին է, ասենք նույն այդ է, նույն 2 ամսվա ծառայող երեխեքն են եղել, ասենք ո՞նց են մնացել մենակ, ասենք լավ ո՞նց, ասենք եթե սենց շարունակվեր, եթե ռուս-թուրքական, ասենք եթե ռուս-թուրքական համատեղ ջանքերով ես հրադադարը բանչաներ,
հումանիտար հրադադար չհայտարարվեր, ինձ ժամերի ընթացքում երևի Սյունիքի ճանապարհը կփակեին։ Սյունիքի ճանապարհը կփակվեր։ Ջերմկից դեպի Սիսիանու գնացողը ճանապարհը արդեն կփակվեր։ Եթե սենց այս տեմպերով գնային, եթե իրաց այդ հատուկ ծառայությունը սենց գործողություն աներ, բարել էր արդեն այս ձևի մտածած։ Բայց քանի որ մենք նոր ենք զգում ենք այս վտանգները, այս վտանգների հաշվին պետք է մենք դասեր քաղենք։ Առաջ ո՞նց է այլ, Արցախում է եղե, հեռու էլ է, ձայները չենք լսե, տեղեկությունները քիչ է եղե, Արցախը վերցել էր իրա վրա, այդ մեր մեծերը, մեր մեծ հերոսները, որ ասում են Արցախը մեր դարպասն է, Արցախը մեր վահանը, հենց նա չէին ասում, Արցախը վերցել էր իրա վրա։ Մեր սահմաններից 600, 700, 500 կիլոմետր հեռավորության վրա էր այդ ամեն ինչը կատարվում, դրա համար բնակչությունը չէր զգում այդ վտանգը։ Այդ այնի շառնակ ասում էին Արցախը հանձնենք, հանգիստ ապրենք, ըստ էության հիմա արդեն չէ։ Չէ, Արցախը հանձնենք, հանգիստ ապրես չի լինելու։ Արցախը եթե հանձնում ես, ուրեմն դա հայության վերջն է։ Դա Հայաստանի վերջն է։ Ասենք Արցախը, եթե մեր վահանը, եթե զինվորից իր վերցնում ես իր այդ գործիկներ, ասենք նույն զենք, զինամթերք, ասենք սպառազինության հետ կապած ինչ-որ բաները վերցնում ես, հետո ասում ես մենք հանգիստ կապենք, դա խաբերություն է։ Թուրքին իհարկե չի կարելի հավատալ, ինչ որ Արցախը տանք ո՞նց կարող հանգիստ կապենք։ Ստեղ Արցախի հարցը չէ, ստեղ հայության հարցն է։ Եթե ասենք Ադրբեջանը, ասենք ստեղ Արցախի մասին է, 5 շրջաններ ուզում, գումարած 2, դո 5-ը տվեցին, դո 2-ը տվեցին, Հադրութը իր ամբողջ գյուղերով էլ տվեցին, Շուշին տվեցին, Շուշին իր գյուղերով տվեցին, Լաչինն էլ տվեցին, այս վերջում էլ Լաչինը, Աղավնոս, Սուսը, Եղծաղու միջով ճանապարհը տվեցին, ինք Քելբաջարի շրջանից, Շահումյանի շրջանից բոլորը տվեցին, ասենք այդ մարդը չի կշտանում։ Այդ մարդը չի կշտանում, չի ասում, մենք պետք է հասկանանք, որ իրան հող պետք չի։ Անծայրած իր հողեր ենք տվել իրանց։ Իրանց այդ հողը պետք չի, իրան դու որտեղ գնաս, ինքը քո հետևից է գալիս։ Գազ սարքես բանանից, որ ինքը գա վերցնի։ Եթե իրանց այնքան հող ենք տվել, որ իրան խոսքի 2 հատ Ադրբեջանը կարան վերեն, ասենք բնակեցնեն, բայց իրանց հետ չի հետաքրքրում։ Իրանց հետաքրքրում ես դու ուր գնաս, ինքը քո հետևից է գալի։ Ուզում ես Երևան, Սևան, ուզում ես Կիրովական, որտեղ ուզում ես գնա, ինքը քո հետևից է գալիս։ Եթե մենք պետք է հասկանանք, որ Թուրքը մեր հետևից է գալիս, Թուրքը չի ասում, ասենք խոսքի ի՞նչ էր, ասենք ամսի օգոստոսի 1-ի դեպքեր ի՞նչ ցույց տվեցին, որ իրանց համար կարևորը Աղավնը, իհարկե կարևոր չի, կամ Լաչինը, ասենք Լաչինի շրջանը, Սուս գյուղերը, այդ էա կարևոր, իհարկե կարևոր չի իրանց։ Իրանք ուզում են դու որտեղ գնաս, իրանք դեղ են գալու։ Հիմա տանով հանգստանում են, Լաչինը տվեցինք, ասենք Կռիվը Աղավնոյի բանի մասին է, իրանք հանգստանում են, իհարկե չեն հանգստանում։ Պարոն Աղասյան, իսկ վերջին բախման ժամանակ, նկատի ունեմ սեպտեմբերի 13-ին, մեկի վերջո դիրքային կորուստներ ունենք, թե չունենք, որովհետև այս հարցի պատասխանը միջի այժմ հիմա սենց ասեմ, ուրեմն դիրքային կորուստներ, եթե սենց ասեմ, եթե պաշտպանության նախարարությունը մամլո խոսնակը ասենք հայտարարում է, որ մենք դիրքային կորուստներ չունենք, դա ուրեմն տենց ապի, թող տենց ասի, բայց ես մի հատ հակառակ հարց եմ տալիս, մեր դիակների, մեր հերոս տղաների դիերը, որ հանում ենք, բերում ենք բոլորին, հիմա որ ասենք բերում ենք հերթականությունով, խեմբ ադրբեջանցիք տալիս, եթե դիրքը չեն կորցրել, մեր տղաները ի՞նչ գործ ունեն Ադրբեջանի, մերոք են հարձակվի, ասենք, ոնց են։ Բայց համապատասխան տեսանյութեր էլ կան ադրբեջանական, թե ինչպես են դրոշը իջեցնում, իրենց բարձրացնում։ Հա, կան։ Եթե դիրքեն, խոսքը դիրք, առաջնային դիրքերի մասին է։ Եթե որտեղ դրոշը կա, ուրեմն նա առաջնային դիրքն է, չէ՞, կարևորագույն դիրքն է, ամենամոտ դիրքն է, եթե դրոշը դրած է։ Դրոշը չեն տանում երկրորդ, երրորդ էշալոնում դնում։ Ինչքան է հաջողվելու թաքցնել, թե ինչ կորուստներ ունեն։ Թաքցնելը սենց է, հիմա ասենք նորից եմ ասում, այդի փառք օրինակ են, ես օրինակ իմ կազմակերպում լուսի ճրակ տենց զոհված ծնողների խումբ կա, որ շատ ակտիվ են, նույն Արսենը, Արմենը, Գարյան, Գարիկը, Գորը, այդ ամուրից Գորը, Սամվելը, նույն մեր Չարենցավանից էլ տղաներ կան, ոչ ընդ տարբեր տեղից զոհվածի ծնողներ կան, որ ակտիվ մասնակցություն են ունենում, ճիշտ է, իրանք իրանց երեխաները, իրանց թանկը կորցրել են, բայց ես զգում եմ, բանակում էլ իրանք աջակցություն են ցույց տալիս հիմիկված զինվորներին,
դաժե գալիս են կողքները կանգնում են, ինչով օգնենք, ամեն հարցով ու պայ իրանց իրավունքի համար են պայքարում։ Իրանց երեխեքի կիսած թողած գործն են շարունակում ու շատ կարևոր գործեր են անում, ասեն, այս վերջի դեպքում էլ Եռաբլուրում ասենք, որ շատ ակտիվ են, ասենք ծնող կա, որ մի քիչ թե սուքն է շատ, թե ինչա մի քիչ ի վիճակի չի կամ հեռավորությունը մարզերում ապրում, բան ի վիճակի չի գա, պայքարի դատախազություն իրա երեխու, ասենք իմանա ինչ, ինչից է եղել, բայց այս տղաները բոլորը տեղը աշխատում են ու ես կասեի տղաները, տենց էլ պահեք դա ձեր, ինչքան հիշեք, ինչքան այդ պայքարեք այդ հարցի շուրջ, իմացեք ձեր երեխաները, ձեր երեխաների համար եք պայքարում, որտեղ նրանք իրանց ամենաթանկը տվեցին, մարդու համար ամենաթանկը կյանքն է, իսկ այդ երիտասարդները, մեր հերոս տղաները իրանց կյանքը տվել են, հիմա մենք չպայքարենք, չիմանանք ինչի համար այն մահացե, որտեղ է մեր թույլ կողմը, ես հիմա այս ասում եմ մեր թույլ կողմը ասեցի, չէ, բայց ես կարամ ասեմ, ասենք օգնեմ, եկեք չմոռանանք, որ այս ցեցը, բանակի հետ կապված ցեցը, բան սա Արցախից է սկսվել, նույն Արցախից է սկսվել, ես ես այստեղ ունեմ, ասենք գրած մենք, որ 15 թվականի դեկտեմբերին եւ հունվար ամիսներին, երբ որ ծրագիրը կազմում էին Ղարաբաղում փետրվարի 26-ից ընդրաշավը սկսվեց, նախագահական եւ խորհրդարանական այդ փետրվարից սկսվեց, արդեն մարտ ապրիլին պետք է ընտրությունները տեղի ունենային, անդեղից սկսեց, հենց նույն Արայիկ Հարությունյանը, մենք ստեղծեցինք մեր ոչ թե կուսակցությունը, այլ բոլոր ռազմական գործիչները, զինվորները, բոլորս եկանք այն եզրակացության, որ առաջի հերթին մեր համար պետք է անվտանգությունն է, այսօր զինվորը կանգնած, սաղ զինվորից են խոսում, զինվորը թակավոր, զինվորը տարվա մարդ, զինվորը Եսյանյան, բայց որ արդեն հասնում ես սահմանային գոտում, ժողովում ես ի՞նչ թակավոր, թակավորը սիգարի չի ունենում, թակավորը սննդի, հագուստի, զենք, զինամթերքի կամ չեմ ուզում ասենք խորանանք, դրա կարիք պետք ունենա այդ թակավորը։ Իհարկե Սուրեն Պապիկյանն ասաց, որ ոչինչի կարիք չունենք այս պահին։ Դե Սուրեն Պապիկյանը ոչեր ասելու բանը, մեր բանը դիվանի նստած է մեր տղաները, այդ ասելու համար թող այդ ծնողները զանգում են, չէ, իրանց երեխաներին, ասենք այնտեղ սպահական ազնակազմ կա, այնտեղ ասենք մոբիլիզացիոն խմբեր կան, ասենք բաներ կան, չէ, որ ասենք այդ ինչքան կարելի ասենք ասենց, ասենք եթե կարիքը չկա, եթե ամեն ինչը նորմալ է, լավ, այդ մենք 6-7 ժամ ո՞նց եք այդքան զոհ տվել, ո՞ր են աղվեսա հոսերը, ո՞ր է մեր շելերը, ո՞ր է մեր բլինդաժները, ո՞ր է մեր պաշտպանողական համակարգը, ո՞ր է մեր այդ ռազվետկեն, հետախուզությունը, ո՞ր է եղել մեր տեսանկարող սարքերը, որ պետք է ասենք խոսքի միջամտեին, ասենք բան անեն, այդքան կյանքեր պետք է փրկվեր, ո՞ր են։ Պարոն Աղասյան, 2 տարին բավարար չէ գոնե ԱԹՍ-ներից պաշտպանող, այսպես ասած, ես մարզահամերգային համալիրում, եթե հիշում եք, ինչ-որ էքսպրո բան էր կա, չէ, կատարվում, ես այդ բանին ես տեսա մոտ 20 քանի ընկերություն ԱԹՍ-ների տեսակները ներկայացնում, աշխարհի ամենաուժեղ դեսիմենի չեր ներկայացնում, բայց եկել է պահը, ժողովում են, մենք ընդհանրապես ԱԹՍ չունենք, նույն համալիր, մարզահամերգային համալիրում կար, չէ, որ ասենք այս բանակի հետ կապված, ասենք ցուցադրություններ չէ գնում, ինչեր են ցույց տալիս, որ մենք կարանք սենց անենք, ամեն ընկերություն, որ մի հատ ԱԹՍ նվեր տար, ասենք մենք հարյուրավոր տասնյակ մարդկանց կյանքը փրկենք, այդ հետախուզությունը կբռնենք, Ադրբեջանը թուրքական բանակի ինչով անում, իրանց ռազմետքին ինչով են անում, սաղ օդից են անում, օդից ասում են, շարժվեք 10 մետր առաջ, ձախ գնացեք, աջ գնացեք, մեր թուրք կորմերը գտնում են, կոորդինացիաները տալիս են, որտեղ պետք է հարվածում են, որտեղ միջանցք բացվի, այդ միջանցքով մտնում են, ասում են մեր թիկունքը, սա օդից է կար, իրանց հրետանիներ, նույն 8 մինամյոտ 82, 120, D1, D20, D30, նույն գրադը, ամեն ինչը օդից, կոորդինացիաները բոլորը օդից է գալիս, այդ դիպկությունը սա օդից գալիս է, ասենք, բայր որ թրջող սարքերից, ասենք տեղից տարած են կոորդինացիաները, տեղով խփում են, իսկ մենք ասենք մեր ռազմետքով են խփել, միշտ ասենք մեր աչքի տեսածով են խփել, ասենք մեր հրետանին ասենք շատ գերազանց է, իրոք շատ բարձր մակարդակ է, ես այսքան բանակում եմ, որ ասեմ մեր հրետանին իրոք շատ լավն է, շատ լավն է, շատ բարձր մակարդակի, մանավանդ Արցախում ես ուղղակի հիացել եմ, մեր հրետանին կատարած, հրետանու կատարած աշխատանքները, իրոք
զարմանալի է։ Նույնն էլ բանակի մասին կարելի է ասել զարմանալի, 18-20 տարեկան երեխաներին, բայց ելեմ ասում, 18-20 տարեկանների աչքը միշտ հետ է նա։ Սպասում է մոբիլիզացիային, սպասում է նույն աշխարազորին, սպասում է կամավորին, սպասում է երկրապահին, սպասում է, ասենք, ես այդ պահերը ապրել եմ, գիտեմ, որ դա անընդհատ սպասում է։ Դե հիմա առաջ են տանում այն թեզը, որ կամավորները, այսպես ասած, ավելի խնդիրներ են ստեղծում, քան խնդիր են լուծում։ Չէ, կամավորը սենց է, միանշանակ, կապ չունի, մոբիլիզացիա կլինի, կամավոր կլինի, ջոկատներ կլինեն, աշխարազոր կլինի, թեղ ինչ լինի։ Առանձին կարուս չի կարա ներգրավի պատերազմական իրավիճակին, դիրքային իրավիճակին։ Ալեն Սիմոնյանը հանրային հեռուստատեսությամբ ասաց, չենք հայտարարում ռազմական դրություն, մոբիլիզացիա, որ չասեն ագրեսոր ենք, պարոն Աղասյան։ Չէ, եթե քո սահմանների վրա են հարձակում ակատարը, եթե դու ունես այսքան զոհ, ասենք ումից ես թաքցնում։ Ասենք պատերազմի էլ ինչա պետք ասենք։ Երևանում ասենք ինչ-որ մի բան լինի, որ նոր պատերազմական իրավիճակ հայտարարեք։ Ասենք ոնց, ասենք ինչ է նշանակում։ Ասենք այդ զոհերի թիվը, որ նայում ես, ու ասում ես, սա պատերազմ չի, մոբիլիզացիա չպետք լինի, իհարկե պետք է լինի։ Եթե 18 տարեկաներին, ասենք խոսքի, եթե ես նորից եմ ասում, առանձին խմբեր, Հրանտ ջան, ջոկատ կլինի, ինչ կապ չունի, 90-ականների կլինի, թե նոր ձևավորված կլինի, պարտավոր է գնա զորամասին կծվի, զորամասը այդ շտատերով կծեն գումարտակներին, գումարտակը վաշտերի կծեն, ժամկետային ու պայմանագրային մեկ էլ, ասենք, բանը կամավոր խմբերը, ջոկատները, պետք է միանշանակ բանակի հետ համագործակցեն, պետք է համագործակցեն ու նենց չլինի, որ ասեն, եթե դու ջոկատ ես, քեզ առանձին ինչ-որ մի հատ դիրք են տալիս, չի աշխատել այդ տարբերակը, շատ թույլ տարբերակ անելու, կանոնավոր բանակի հետ պետք է աշխատեն։ Դրա համար ի՞նչ է պետք, ես լուսման մի հատ առաջարկեմ անում, նույնն էլ Արցախում ենք արել։ Ասել ենք ինչ, տարին երկու անգամ, երեք անգամ, թեկուզ 7 օրով, թեկուզ 10 օրով, 14 օրով, երկու շաբաթով աշխատանքից թող մարդիկ կդրվեն, տագնապ հայտարարվի, մարդիկ որ գնան, որտեղ են հավաքվելու, ինչ տեխնիկայով, որ զորամաս պետք է գնան, որ ստորաբաժանումներին պետք է կծվեն, հրետանավորը հրետանի հետ, պեխոտը պեխոտի հետ, ասենք շտուրմա, սվյազա, ասենք ամեն տարբեր կառույցներ կան, որ դու իմանաս, չգաս ասես, վայ ես դնեն 5-6 օր քնարկեն, տենան այդ ջոկատները ուր պտի գնան։ Ոչ, պետք է ժամերի ընթացքում դու գնաս այդ զորամաս, X զորամաս պետք է գնաս, դու ստանաս քո հանդերցանքը, զենք զինամթերքը ու անմիջապես քո դիրքի տեղը պետք է իմանաս։ Դա մոբիլիզացիա տես պետք է լինի ժամերի ընթացքում։ Ոչ թե եկեք հավաքվենք Երևան, ով ա գալիս, ով չի գալիս, շումեկը շոր չունեմ, եկե էսի չունեմ, եկե ինչ չունեմ։ Էլի զորավարժությունները։ Առաջ տարին տարին երկու անգամ զորավարժություններ գնում, արդյականացում էր գնում բանակին։ Ես ասում եմ, նույն այդ Ակնայի շրջանում, Արտակերտից, ասենք Ասկյանից Ակնայով որ գնում էր Մարտակերտ, ճանապարհները փակվում էին ու հազարավոր մեր հրետանին, ասենք զորավարժություններ էին կանում, ուղղակի տեսնել էր պետք ինչ, թե տանկային վիատլոններ էին կանում, թե կրակային էին կան, թե հրետանին, թե ամեն ինչը, այնքան ասենք մանավանդ որ ժամկի հետ կապած, ասենք այդ սնարյադների հետ կապած, ասենք այդ օգտագործում էր, տարին երկու անգամ ամբողջ զորամասերը զորավարժություններ էին անում, այդ ձեներին ծանոթ էին, դիպուկությանը ծանոթ էին, դրա համար ասենք Արցախը միշտ տարբերվել է, Արցախի զինծառայողը տարբերվել է, ասենք իրանք պատրաստվել են, քանի անգամ մենակ 16 թվին չի եղել, նույն 2008-ին էլ եղավ, 2013-ին էլ միջատեպ երբան, տեսանք որ բանակը այդ մեր 18-20 տարեկան տղաները շատ մանավանդ Արցախում, նույն 6-րդ պաշտպանողականում ասենք դեպքեր եղան, նույն 4-րդ պաշտպանողականում դեպքեր եղան, ասենք գերազանց աշխատանքներ են կատարել, գերազանց աշխատանքներ են կատարել։ Պարոն Աղասյան, որևէ բացատրություն ունի այն, որ վերջին, հա, ռազմական, այսպես ասած, պատերազմական իրավիճակից ընդամենը օրեր առաջ կալանավորվեց Միքայել Արզումանյանը, Արցախի նախագահի խորհրդական, ով եղել է պաշտպանության բանակի հրամանատար պատերազմի ժամանակ։ Դուք մի մարդու անուն եք տալիս Միքայել Արզումանյանին, իրան փոքր միշկային ասում, դա մեր հայոց պատմության գրքերի մեջ պետք է գրվի։ 16 տարեկանից, երբ որ Արցախը վտանգի մեջ էր, արդեն ջոկատներ էին ստեղծում, 16 իրան 16-17 ամյակը չլրացած, ինքը արդեն այն վաղ ամենաուժեղ առաջի վաշն էր Ստեփանակերտում ձևավորվեց, նույն ասկոլ Աշոտի
Ուրանի վաշտն է ասկորքի, առաջի վաշտն է Ստեփանակերտում, որը ինքն դե ընկրվեց։ Իրան իր այդ բոյի համար, քաշի համար չէին ուտում, շատ հումորով էին ուտում, ես լավ հիշում եմ։ Հա, բայց Մարտակերտում, միչե որ թուրքերը արդեն հասել էին Խաչենի ձորա, Քիչանսե խավանդ, ասենք մոստի մոտ, ասենք լավ հիշում ենք, որ այդ նույն տղան ինչ գործողություններ արել, բոլորին ապացուցեց, որ ինքը իր բոյին մի նայեք, իր քաշին մի նայեք, իր ու դեղից ինքը դարձավ Աշոտ Ուլյանի հենց ասկոլկի փոխ հրամանատար դարձավ, դա զարմանալու բան էր, որտեղ ընդեղ արդեն պատկերացնում են Ղարաբաղում ինչ կարգի կռվող տղաներ կային, ինչ տարիքի, ինչ ոնց են ասում ֆիզիկական ինչ տվյալներ ունեին ու նշանակում է մի հատ փոքր, հա, ինքը ոնց են ասում վաստակում էր այդ ամեն ինչը, ինքը 18 արդեն 18-19 տարեկանում արդեն գումարտակի հրամանատար էր, ինքը 20 տարեկանում, երբ որ Մամել Գրիգորյանը 5-րդ պաշտպանական արդեն ստեղծվեց, իմիկվա Մադաղիսը ստեղծվեց, արդեն հանձնեցին, ես Մամել Գրիգորյանը հանձնեց Միքայել Արզումանյանին հանձնեց, հետո ներից հետո ինքը գնաց ձևավորեց 5-րդ Մարտակերտի 5-րդը, հետո եկա Բալուջայինը ձևավորեց, ոչ մեծ ավանդ ունի Միքայել Արզումանյանը, մեր ասում եմ մեր հայոց պատմության մեջ մի հատ մարդն է, որ տարիքային բանով, որ 20 տարեկանում լինի զորամասի հրամանատար, դուք պատկերացնում եք, հիմա 20 տարեկաների տանում են կամիսիա ստուգենտ, տենան ինքը տենում է, թե էլ չի տենում, էլ կարա գնա թե չէ, 22-23 տարեկանում դիվիզիայի հրամանատար, դուք պատկերացնում եք էդ ինչ, էդ ծանոթի հաշվով չի եղել, իր հերոսական, դեռ չեմ ասում իր մոտ տասնյակից ավել դիվերսիոն ներթափանցած փորձերը ոնց ավելի չչացրել, ինքը միջի վերջի օրը զինվորական հագուստ ուղղել է, ցանկացած զինվորական 90-ական թվականներից սկսած կապ չունի, ուզում է Լենինականից միջև Ղափան, Ղափանից միջև Օրադիս, ոնց ուզում ալի, հարցրեք ցանկացած զինվորական մասին, միակ մարդն է որ քաղաքականության մեջ ընդհանրապես ինքը չկա, Facebook-ներում չկա, ասենք ոչ միտեղ չկա, ասենք ինքը ընդամենը գլուխը կա աշխարհ, միակ մարդն է որ անունը տալիս ես թե ընդդիմադիր, թե իշխանամերտ, ասենք չի կարում այդ մարդու հասցեն, չէ, իրոք չեն կարա խոսան, էլի, ասենք միակ մարդը, որ քարաստում է, հա, ու մեկ էլ մի հատ ուրիշ գործոն ասեմ, պատերազմից, ասենք Ջալալ Հարությունյանի վիրավորումից հետո, ասենք դուք պատկերացրեք մեր ազգի ինչ վիճակի մեջ է, նահանջ, 144 կիլոմետր նահանջ եկել ենք, Շուշքենդ ենք հասել, արդեն Շուշվա տակն ենք, շեխերով բանով արդեն անցել են, միշի Միքայել Արզումանյանին նշանակում են պաշտպանության, ասենք ինչն է դրտում, ով կվերցներ այդ ծանր վիճակում բանակը արդեն ջարդված, վիրավորված, այդքան զո, այդքան տեխնիկաների, նայեք ահավոր տեխնիկայի կորուստ, հարավային թևը ընդհանրապես բոլորը տված, հյուսիսային մասից արդեն Թալիշը, Մադաղիսը ճանապարհը արդեն կդրած, դեպի Ալաշար, դեպի գնացող, ու այդ պատասխանատու պահին, որ խուճապը առաջացած, արդեն այդքան զոհեր ունեն, ու այդ մարդը վերցնի իր վրեն, բայց նույն պահին թող Սուրեն Պապիկյանը վախի չէր վերցնում իր վրեն, կամ նույն գեներալները խիչ են վերցնում, իհարկե գիտեն, ասենք չէ, բայց այդ տեղին իր այդ Արզումանյանը հարգելով իր ազգին, իրոք նվիրյալա, իմանալով տեղանքները, իմանալով ինչ որ կարա ինչ որ մի բան անի, դրա համար ինքը համաձայնվեց, ցանկացած գիտակից մարդ չէր համաձայնվի կործանման եզրին գար կանգնել, որ ասում է մնացել էր ոնց, որ ասում է մնացել էր ստորագրեինք ու այդ պահին ինքը գար ասենք կանգնել, ես զարմանում եմ, սանիթերություններն ու այսպես ասած կորուստներն ու բոլոր մեղքերը փաստորեն գցում են իր գրպանը, չեն կարա գցել, ասեմ, նախ սենց է, հիմա դա մենակ իրանք, եկեք մի քիչ հետ դառնանք, որ կտեսնենք, եթե հիշում եք Շուշվա դեպքերի հետ կապված, ասենք ասում են, սկզբից ասում են Գագիկ Ծառուկյանը, եթե Նիվեն այս գույնի չներ Շուշին, սենց կներ, հետո մի 6-7 ամիս ասենք քրական գործը գնաց, բանը հետո ջոկեց ու Գագիկ Ծառուկյանը ամենը բիզնեսմեն է, կապ չունի բանակ, այդ ասեն լավ, դու նորից ասենք բումը, որ ընդդիմություն, բողոք, բանը, հետո սկսեցին, ասեցին բանը, Սերյան Օհանյանը, մեկ էլ Յուրի Խաչատուրովն է, որ ասենք Շուշի հետ կապած, հա իրոք Սերյան Օհանյանին ասեմ, այդ վերջի օրերի ամսի 4-5-ի պատասխանատուներից մեկը, նույն Քարամյանն էր պատասխանատու, մեկ էլ
Սերգեյի հետ Միշելով։ Պատասխանում եք, նույնիսկ Սերան Օհանյանին էին խնդրել, վերջի հետ հիշում եմ 4-5-6 հետ կապաչուշի հետ կապած, հա, իրան էին առաջարկել, ու ինքը տենց, ասենք Սերանին, Օհանյանին են ասում, եկե Յուրի Խաչատուրով էին են ասում, հետո նորից դատական քննություններ գնաց, ես ինչ հետո բան արեցին, հետո որոշեցին, որ մի րոպե, բան կա, Արթուր Վանեցյան էլ կա, այստեղ ինչ-որ գնացել է ջոկատով բանման, հետո մի տես մի քանի ամիս էլ ասենք հոսքի այդ քնությունը գնացին, հետո ասեն չէ, Արթուր Վանեցյան ի՞նչ կապ ունի բանակի հետ, հա, հետո խաղաղվեց, հետո հանգստացավ, հետո սենց հարցեր առաջացավ, բաներ առաջացավ, հետո նորից որ ծնողները բողոքարկել, ու դատախազություն, ես ինչ, հետո ես ինչ, հա, եկեք բա մի հատ հարց տամ ես, Միքայել Արզումանյանը պաշտպանության բանակի հրամանատարն էր, նախարարն էր Արցախի։ Ինչի՞ հրաժարական տվեց։ Կան տեղից։ Զինվորականը իր համակարգը հարգող 30 տարի բանակում ծառայող տղեն երիտասարդ կադր, միակ կադրն է մնացել, որ մնացել է 5 տարիքի աշվին։ Ինչի՞ հրաժարական տվեց։ Ինչի՞, ասեմ ինչի։ Երբ որ ինքը պունկտեր էր դնում, Ադրբեջանը շաբաթը 2 անգամ պետք է 40-40 ավտոներով կալոնաները անցկացներ։ Հյուսիսային թևով պետք է գար Մադաղիսով, Դրեմբոնով, Գետավանով գնար Քյալբաջար, այս Կրասնի բազարը, Կրասնի շուկայի կողմից, Կարմիր շուկայի կողքով պետք է գար միացներ, ասենք Շուշի կային։ Այս ճանապարհը պետք է իրանք օգտագործում էին։ Բայց այդ կանոնակարգով գրած է, որ պետք է զենք զինամթերք չտեղափոխեն, ցեմենտ, ավազ, ես իմ արմատուրա, ասենք շինարարական սնունդ, բան էլ այդ էլ ցած։ Կարմի շուկայի հետ կապված, ասենք, ինքը կամ պունկտեր էր դրել, ասենք, կետեր էր դրած, որ մեր զինվորականները, մեր ոստիկանների հետ միասին ստուգում էին ավտոմեքենաները։ Համ Գետավանի կողմից, Դրմբոնով ճանապարհը, համ էլ Կրասնի Կարմի շուկայի կողմից ստուգում էին։ Դա ներվայնացրել էր ադրբեջանցիքին։ Իրանց կալոնաները կանգնում էին, Ռուսներն էլ ռուսական բանակներ ինչ էր ասում, ասում էր, դե հիմա անցնում ենք, մարդիկ իրանց հողով ա, պտի ստուգում են, նորմալ ա, ասենք ռուսական զորքը, ինքը մենակ ասենք ուղեկցող էր, իրանց անվտանգություն էր ապահովում, բայց մենակ ստուգում էին, ընդե հերթեր էր առաջանում, դե որ սենց հարցեր էր առաջանում, Նկատի ունեք, որ Միքայել Արզումանյանի կալանավորումը Չէ, չէ, կալանավորումը չէ, չէ Ադրբեջանի ցանկություններին դուրս տալն էր Չէ, կալանավորումը չէ, այլ պաշտոնից իր դիմում գրելը։ Հետո ընդ է բողոքարկում են, դեք պարզ արդեն ում են բողոքարկում, Ալիևին են բողոքարկում, որ ես ինչ հատարվում, ասենք մի հատ իշոր, մի հատ ենց ազնավորություն, հրամանը տվե, որ հայկական զորքը սենց կատարումը բանանում, հա։ Ու ժամերի ընթացքում մոտիկանում է Միքայել Արզումանյանին, ինքը ասում է, ես չեմ կարող տղաներին դրած պոստը, ասեմ, քանդեք կամ հետ եկեք կամ մի ստուգեք կամ չեմ կարան, որտեղ ես զինվորական եմ, ես գիտեմ այդ ինչա, ես կարամ հրաժարական տամ, ես կարամ, բայց ես ասենք իմ սարկածը, իմ ստեղծածը, հենց նետ ասեմ իշոր մեկի կմաճիկի համար կթողեմ, իհարկե չեմ թողի, դե պարզ արդեն, դե դրվում է կամիսյան, կամ պետք անես, կամ պետք է հրաժարական, ինք ասում միանշանակ հրաժարական, միանշանակ հրաժարական։ Հետո ոչինչ էլ մի հատ ասենք Արայք Հարությունյանի նախընտրական շտաբում կար, որ Միքայել Արզումանյանը, ասենք որ ինքը ձայները շատ էր հավաքել, իր առաջի պլաններից ծրագրերից մեկը, որ պաշտպանության բանակի հրաման կազմը պետք է ղեկավար Միքայել Արզումանյանը, ու սա Ղարաբաղը ամուր զինվորականները գոհ էին, որտեղ միրոք միակ մարդն է, որ ընդունում ես, որ չես կարում իրան չբառ ասես, իր հրամանը չկատարես։ Բայց ի՞նչ եղավ, ի՞նչ եղավ, ո՞նց եղավ, ընտրություններից հետո արդեն դե գալիս է երկրորդ փուլ, ինչ-որ դիմացինը հրաժարվում է արհեստականորեն, մեկ էլ ասում են, մեկ էլ Ջալալ Հարությունյանը, ես Ջալալ Հարությունյանին բան չունեմ ասել, բայց Ջալալ Հարությունյանը հլը ուներ աճելու տեղեր, հլը պետք, ասենք այդ մանավանդ Ղարաբաղում այդ համակարգը ղեկավարելու համար, դու շատ փուլեր պետք անցնես, դրան հասել էր մենակ Միքայել Արզումանյանը, Ջալալ Հարությունյանը, ասենք Միքայել Արզումանյանից, որ նայում եք, թե արած աշխատանքներով, թե բանակի հարգանքով, թե ծառայության ընթացքում, ինքը ասենք մի քանի բալվով ցածր է, ասենք ռեսկի Ջալալ Հարությունյանին է նշանակում, որտեղ էլի զինվորականների մոտ մի քիչ բան է առաջանում, հարցեր է առաջանում,
որ հենա շուտ էր իրան, ասենք, պաշտպանության բանակի հրամանատար նշանակել։ Պարոն Ղասյան, զինվորականությունը հիմա ասելիք չունի կալանավորման հետ կապված։ Զինվորականությունը, ուրեմն ես գիտեմ, որ Արցախում, Ստեփանակերտում բոլորը մի համատարած թե ստորագրահավաք են կատարում, թե աջակցություն հավաքվում են միտինգի կարգով, իրանց աջակցություն են հայտնում, որովհետև դա ցանկացած մարդ ունի, կլինի Ասկերան, կլինի Մարտակերտում, կլինի թե գյուղերով կլինի, թե մայրաքաղաք Ստեփանակերտում կլինի, ցանկացած, ասենք, կին կլինի տղամարդ, ասենք, մեկ այնպես հարցում կատարեք, հարցում, դաժե մի տոկոսը չի կարա այդ մարդու մասին ված բան, ինքը ասենք Շուշին, հա, ի՞նչ է, Շուշին ի՞նչ է, մի պաշկա պապիրոս, սիգարետա ի՞նչ է, հազնեն, ո՞ս կարան հազնեն, եթե շտաբը համակարգվում է, ասենք, 16, 17, 18 հոգով է, չէ՞ համակարգվում, ասենք, ոսկի, ասենք, հո ինքը իրաց տնից դիվանից չի կառավարում, ասենք, մարտերը։ Ինչ անաշակում Շուշին, ինքը Շուշին գրավել է։ Նախ Շուշին ոչ մեկ չի հանձնել։ Ես չեմ ասում, ինչ որ մեկը հանձնել է, դա սուտ է, ասենք, լավ։ Շուշին չեն հանձնում, ասենք, նույնն էլ ես այդպես դավաճանության տարեր չեմ գտնում, չեմ գտնում։ Ես ազնիվ լինեմ, ասենք, ես այդ ուղակին այս խոսակցությունն է, դա հիմա դավաճան բառը դարձել է, այրան ջան, ոնց որ ջուր էլի, ասենք, դավաճան, սա դավաճան, դու ես դավաճան, չէ, դու ես դավաճան, չէ, դավաճանը կարա լինի մի հատ, բայց ես չեմ տեսնում դավ, այ անփոփոխություն տեսնում եմ, ոչ պրոֆեսիոնալ մարդկանց գործունեությունը տեսնում եմ, տեսնում եմ, ասենք, վախկոտությունը տեսնում եմ, որ ասենք իրանք չեն տիրապետում իրանց գործին, դա տեսնում եմ, բայց որ ասեմ այդ մարդը խոսքի դավաճան, ասենք 100, այն որ ասում են 100 դոլար տվեց, ասեց ձեր ավտոյի համարն, ասեմ, բան դա աբսուրդ է։ Եթե այսօր ԱԱՑ-ն է հայտարարել, չէ, գիտա, նայ, ուրեմն տեխնիկան այնքան զարգացել է, ցանկացած ասենք որ հանում են վերև, ասենք տեսանկարող սարքերը, ասենք խոսքի նույն բայրակտարը չեմ ասում, ասենք իրանք համարներն են տեսնում, զորքի քանակն էլ է տեսնում, ստորաբաժանումն էլ է տեսնում, ցանկացած ռազմական գործիչ դիտի, եթե քո դիմացինը դիրքա, ուրեմն պաշտպանողական ուղակ կա, եթե պաշտպանողական ուղակ կա, կա կապտյոր կա, կա սվյաց կա, բուշկետ կա, հրետանիկ կա, տանգային վաշտ, դա կա, ասենք ի՞նչ կա, որ մենք իրանք էլ գիտեն, մենք ի՞նչ ունենք, մենք էլ գիտենք իրանք ի՞նչ ունեն, հո իրանք պոլիփեդով չեն կամ հո մենք հո ռագատկով չենք, ասենք մենք սաղս էլի գիտենք, որ իշտ պետք չի, որ մեկը ես առաջան, ես կյանքում լտես բան չեմ եղել, այսքան ծառայության ընթացքում չեմ լսել, որ մեկը զանգի, թուրքը զանգի, ասի ախպեր, բարև ձեզ, բան 100 դոլար փոխտա, մի հատ կասես այդ ավտոյի վարժիչը մասրատա կամ քան հատ ավտոնի, կամ մենք զանգում, ու զանգենք, կամ ասենք ո՞նց զանգենք, ես էլի չեմ հասկանում, ասենք ո՞նց է լինում էդի, իրոք չեմ հասկանում, դրա համար ես դավաճան, ասենք էդի մի քիչ դավաճան եմ արդեն ասում, որ բանակի հետ կապ չունի, ով որ ասենք չի մանում, ասենք այդ ծովի մեջի մարդը կարա ասի ջրի խորությունը իշքանա, սառնությունը իշքանա, թե չէ նապին կայնած ի՞նչ է իմանում, հա դավաճանեցին, տվեցին բանը, լաչինը տվեցին, բանը աղդամը տվեցին, չեմամ Շուշին տվեցին, հադուտը, ասենք տալը ո՞նց, ո՞նց եք մտածում, էլ ասենք ո՞նց, ասենք փողը տվես, տվես, ես էդի չեմ հասկանում, թե էդի չկա, ուրիշ բան ասենք, ցանկացած պարտերազմի ժամանակ, հրան ջան, ուրեմն պարտվող կողմ չի լինում, չէ, հաղթող կողմ չի լինում, բոլորն են պարտվում, եթե կա զոհ, դիրքերի կորուստ, վարվել են, ընտանիքները ծրվել են, ես են աղ, ասենք հա, հաղթող կողմ չի լինում, դա փոխաբերական բան են, ասենք, եթե դու ունես այսքան վիշտ, ունես ինչ ունես, ինչ հաղթանակի մասին է խոսքը, ոմեր ես միշտ էլ ասել եմ, զինվորը կարա զոհվի, զինվորը չի կարա պարտվի, եթե ինքը արդեն զինվոր արդեն գտնվում է, ասենք համակարգից դուրս եկել է, հասել է վերջի սահմանային գոտում, պաշտպանում է երկիրը, ինքը չի կարա պարտվի, ինքը արդեն հաղթող տեսակ է, հասարակությունից կդրվել է, եկել է, ասենք կանգնել է, այնման ծաղկաձոր չի գնացել, չեմամ Դուբայներում չի ելել, չեմամ ես միշտ բանտաժներ ավտոների հետևից չի ընկել, չէ, ինքը արդեն հաղթող կերպար է, եթե եկել է սահմանին, ինքը կանգնել է, իր դրել է ամեն ինչը, դրել է սահմանին, կանգնել է պետականության համար, նա արդեն հաղթող կերպար է, ինքը կարա զոհվի, բայց ինքը չի կարա պարտվի, պարտությունը դա կարան դիվանագետները պարտվեն, ղեկավարները պարտվեն, թող ճիշտ դիվանագիտություն տանեն, ես առաջարկում եմ, թող մոբիլիզացիոն ծառայ, ոչ թե երամսի հավաքը չի աշխատում, կամ որ սկզբունքներով, ջոկատներով, թող տանեն պաշտպանության նախարարությունում, կցեն նույն Պապիկյանը, թող հավաքի ջոկատների հրամանատարներին, Ժողովանի, ասի, տղաներ ջան, ձեր փորձը, իմ միամտությունը, ես ուզում եմ սենց են, ամեն ո՞նց ենք անում, եկեք բաժանվենք տարբեր ստորաբաժանումների, եկեք
համար մեկի ժամանակ ինչ պետք է անենք։ Ինչու կարող մեկը սկսել նրանց։ Դրա փոխարեն շատ օպերատիվ զոհվածների ծնողներին քաշքշեցին եւ բերման ենթարկեցին։ Շատ վատ երևույթ է, շատ վատ։ Ես նեղ եմ եղել, այդ օրը գիտեք, ասենք մենք զոհեր ունեինք, թաղման առողակարգը տեղի ունենում, դա շատ վատ է։ Ասենք ես ծնողին նախ կարելա, ծնողը ինչա, ծնողը իր ամենաթանկին կորցրել, այ գելա ինչ որ իրավունքներ, իր եկիլա գերեզմանին, ասենք իր պահանջը էդ է։ Դրա փոխարեն գոնե գային, ասեն, լավ, ի՞նչ է եղել, ո՞րն է մեղավորությունը, որ ձեր այս ալիքը բարձանումը, նույն վարչապետը, չէ՞։ Ոչ թե ասել առանց ծնողների հետ խոսալու, եթե դու այդ զոհվածի մորը իր գերեզմանին քաշքշում ես, քաշքշելով տանում ես, բան ես անում, ի՞նչ մասին է խոսքը։ Էլ ի՞նչ հարգանքի մասին է խոսքը տեղ։ Ի՞նչ հարգանքի մասին է խոսքը։ Այդ մարդիկ ո՞չ են, այդ մարդիկ ո՞չ են եկել կառավարության շենք, ո՞չ են եկել ազգային ժողովը, ո՞չ են եկել նախագահի գրասենյակ, որ դու այդ մարդուն քաշք։ Այդ մարդը իր զոհվածի գերեզմանին կանգնած է, սկում է, ասում է, չեմ ուզում, ախպեր, չեմ ուզում։ Ես արի ինձ ապացուցի, որ դու մեղավոր ես այս հարցի շուրջ։ Բայց ոչ թե կարմիր հերետավորներին վեր քաշեք, թե քաշեք, այդ մարդկանց էլ վատ դրության մեջ ես դնում, այդ ծնողին վատ դրության մեջ ես դնում, դու վատ դրության մեջ ես ընկնում, այս զինվորական համակարգին վատ դրության մեջ ես դնում, ոստիկանական համակարգին վատ դրության մեջ ես դնում, լավ, այդ վատ ֆոնը բոլորի վրա ազդում է, չէ՞։ Իսկ դրա տեղը ընդհանրապես կարելի էր, որ խոսքի ասենք չգնալ կամ հարցին լուծում տու, ասա ոստիկանության ասենք շարասեն, ասա մի ռոպե, եթե դու մենակ մոտիկաներ, քո ոչ մի ծնող, բայց քեզի ոչ մի ոչինչ չի ասի, ծնողա, չէ, հասկացանք, ասենք կորուստի մեջ է, ինքը չի համակերպվում, նորից եմ ասում, ինքը չի համակերպվում։ Ես այդ ծնողների հետ շատերը զրուց եմ արել, իրանք հպարտ են, որ իրանք ձեր տղաները, իրանք հերոսները զոհվել են սահմանի զենքը ձեռքներին, ոչ թե կովիդից են զոհվե, ավարիայից են զոհվե, մահաց է, մահանալ զոհվել, տանք տարբեր բաներ են, իրանք հպարտ են, որ իրանք տղաները զենքը ձեռքներին, իրանց քույրերին, եղբայրներին, ընկերներին պաշտպանելով զոհվել են, հպարտ են, բայց այդ հպարտության իրանք ուզում են բացատրություն իմանալ, ուզում են իմանալ Արցախի, մեր երեխան ասում Արցախում զոհվել է, դա մեր համար սուրբ հող է, ո՞նց ես դու միացել օրագրությունը Արցախի թեման փակում, այս արդեն քանի ամիս Արցախի մասին ընդհանրապես ոչ մեկ չի խոսում, Հրանտ ջան, շատ ցավալի է։ Պարոն Ավասյան, դուք ձեր խոսքում ասացիք, որ սեպտեմբերի 13-ի տեղի ունեցած Բախումը կանգնեցրեցին Ռուսաստան եւ Թուրքիա։ Չէ, Թուրքիա չէ, Պարսկաստան։ Պարսկաստան։ Հա, այո։ Բայց հանրային տրամադրությունները բոլորովին այլ է։ Բոլորը կարծում են, որ Միացյալ Նահանգներն էր կանգնեցնողը, ավելին գտնում են, որ պետք է հապկից դուրս գանք, որպեսզի մեր խնդիրները լուծվի, քանի որ հապկը չշտապեց մեզ օգնության։ Ինչ կասեք այս մասին, ի վերջո մենք մենակ ենք կարողանալու պաշտպանել մեր ռազմավարական դաշնակցի հետ ենք կարողանալու պաշտպանել մեր սահմանները, թե ընդհակառակը հրաժարվելով ռազմական դաշնակցից։ Ուրեմն Հրանտ ջան, նախ երբեք չի կարելի մեկ այն ազգի հետ, որը այդ պատմությունն էս կերտե, առանց որևէ մի բանի հրաժարվել, եկեք չմոռանանք մեր տարածաշրջանի որտեղ ենք ու ինչ ինչ միջանկյալ գոտում են գտնվում, արժե հրաժարվել, թե այդ հրաժարվելը կարելի ամեն վարկյան հրաժարվել, բայց նեղան ոչ թե բանով։ Հիմա ես սենց ասենք նախ հապկը ես իմ հապկը ես իմ ինչ խոստումներ չունի, ես հապկից դենց ինչ որ սպասելիքներ չունեմ, մեկ, քանի որ հապկում մեկեք չմոռանանք կան մուսուլմանական պետություններ, որոնք սերտ համագործակցում են Ադրբեջանի հետ, շատ սերտ, ասենք Բելարուսիան, Ռուսաստանը մի կողմ, ասենք Ուզբեկստան, Ղազախստան, ասենք Կիրգիզիա, դրանք ասենք շատ ջերմ հարաբերություններին, նույնն էլ ասենք հապկը, եթե ասենք ինչ որ մեր բարեկամ երկրի վրա, Պարսկաստանի վրա հարձակում լինի, իհարկե մերոնք էլ չեն մասնակցի, բարձր, դե շատ մի քիչ ինքը սիմվոլիկ ձև ունի հապկը, ուժեղ ցույց տալ, ուժեղ կառույցի, քան թե իր գործողությունը, բայց Ռուսաստանի հետ կապը խզելը կամ ասենք 102-րդ բազան, եկեք այս բաները վրան, ես քանի որ իրանք շատ եմ շփվում, ծառայում, էլ եմ ասում, իրանք 100%-ով կարամ ասեմ, որ իրանք մեր բարեկամներն են, եթե իրանք մեր բարեկամ, ուրեմն ասենց ասեմ, մի հատ օրինակ եմ վերում, ավելի պարզ օրինակ եմ վերում, չեմ ուզում ռազմական ձևի բացատրեմ, թե իրանք ինչ գործողություն կարան անեն մեր հանդեպ, ինչով կարան մեզ օգնեն,
Ասենք մենք ունենք աղբյուր։ Մի հատ աղբյուր ունենք։ Այդ աղբյուրից օգտվում ենք, լվացվում ենք, լողանում ենք, սնվում ենք, ճաշ ենք եփում, չայ ենք, կոֆե, ամեն ինչ, ոչ մի այդ աղբյուրից օգտվում ենք, սարի մեջ այդ աղբյուրից օգտվում ենք։ Հիմա այդ աղբյուրը թե մի քիչ բխտոր է, թե բարակ է, թե օկտավետ է, թե մեջի կարծիները շատ է, քիչ է, ոնց է, ինչ է, բայց օգտվում ենք, գոյատևում ենք այդ աղբյուրից։ Հիմա ես մի հատ ցենց ասեմ, դա այդ աղբյուրը համարում եմ Ռուսաստանը։ Հիմա մարդիկ ասում են, գիտեք ինչ, եկեք այդ աղբյուրը ոնց որ հոտ է գալի ջրից կամ քիչ է գալիս կամ ինչ որ բխտոր է գալիս։ Հա, հարց չկա, բխտոր է գալիս, մեզ չի որ համաձայն է բխտոր է գալիս, բայց մենք ուրիշ աղբյուր չունենք։ Եկեք, երբ որ կունենանք ավելի մաքուր աղբյուր, զուլալ աղբյուր, ավելի մեծ տրամաչափի ջուրը կգա, մեզի բոլորիս կհերիքի, ինքը պարզ կլինի, արդար կլինի ջուրը, նոր բռնենք, այդ աղբյուրը կդրենք քոքից, չէ՞, չօգտվենք այդ կեղտոտ աղբյուրից։ Հետո նենց մենք պետք է որոշումներ կայացնենք, մեր կառավարությունը, մեր բանակը, որ չվնասի, որովհետև մենք ինչ ուսում ենք, ասենք Ամերիկայի շահերն ենք ներերում, Եվրոպայի, ինչ որ մեկի ուզում ենք իրանց մոտ լավամարտ լինենք, տրատեգը, տրա պատասխանը մեր զինվորն է տալիս։ Մենք ստե Երևանը ոչ մի պատասխան չի տալիս դրա համար։ Մեր սխալ գործողությունների համար, մեր սխալ արտահայտությունների համար, միտինգների համար, հակառուսական, հակաամերիկյան, այդ դրա պատասխանը, վնասը, մենակ սահմանին զինվորն է քաշում։ Ինքնա, անձամբ առաջի պատասխանատվությունը ինքնա վերցնում։ Իքնա չի կարող անդադար ոպե մեկ ասի, այ մարդ, դե մի արեք, տենց կամ սենց արեք։ Դա համար պետքա, նորից եմ ասում, մեկ միակ բարեկամը, մենք ծրագիրը այդտեղ որ կա, ծրագիրը կազմեց, ասենք, մեր դարավոր, մեր, ասենք, մեր թե կապչունը ես իմ ինչ, ոնց դա մեր Ռուսաստանն եմ համարում, միակ մեր հույսը, քանի որ ասես պատմությունը ցույց է տվել, որ Ամերիկան ինչ պետություններին, որ ասելա սենց սենց սենց, ասենք, կամ կործանվել են, կամ շատ վատ դրության մեջ են հիմա։ Ես չեմ հավատում, որ Ամերիկան ինչ որ մի հարթ, իրոք չեմ, ես կուզենամ, բայց չեմ հավատում, իրոք չեմ հավատում, ասենք, որովհետև ասենք, մեր չմոռանանք մեր սփյուռքը, քանի միլիոնանոց սփյուռք ունենք Ռուսաստանում, չմոռանանք մեր սնունդը, մեր կռուպեղենը, մեր ձեթը, մեր վառելիքը, մեր ամեն ինչը, 90% մեր արդյունաբերությունը կապված է Ռուսաստանի հետ, մետալուրգիան, ամեն ինչը, նույնիսկ զենքերը, ամեն ինչը, հիմա եթե մենք էսի փոխենք, մենք պատրաստ ենք ինչ-որ մի պետություն, հետո ես չեմ ասենք, վայ դե կներեք Ժողովուրդ ջան, մենք չենք իմացել հետևանքները ոնց կան, որովհետև նորից եմ ասում, ստե մենակ զենքի հարցը չէ, ստե անվտանգության հարցեր կան, ստե պարենային հարցեր կան, ստե մեծ-մեծ ստորագրած պայմանավորվածություններ կան, նոր հացահատիկի հետ կապված, ասենք տուրիստի, տուրիզմի հետ կապված, ամեն ինչի հետ, ասենք ոսկի մենք չեն, ինձ թվում է, ստե Հայաստանը տենց ուշ չի, ղեկավարող ուշ չի կարավոր կտրուկ քայլերի գնա։ Չեմ հավատում, իրոք չեմ հավատում, ու դա կլինի կործանման ճանապարհներից մեկը, որը նորից եմ ասում, առաջինը կզգան իրանց վրա հենց զինվորները։ Պարոն Աղասյան, ամփոփելով զրույցը, ինչ ենք անելու, որ չկործանվենք եւ ինչպես ենք պաշտպանելու զինվորի թիկունքը, հա։ Այո, այո, ես խնդրում եմ, ես ուղակի խնդրում եմ, մեր կապչունի, ով կլինի ղեկավար, ով կլինի Պապիկյանը, կլինի նախարար, թե ինչ կլինի, նախ եկեք սպահական ազնակազմում 90-ականներից սկսած այն կարգի, մենք սպահական ազնակազմ ունենք, որ մեծ փորձեր ունեն, թե շտաբայինում, թե դաշտայինում, թե լեռնայինում, կատարած իրանց աշխատանքները, որ անգին, թե Ադրբեջան, մեր հակառակորդի մենտալիտետը գիտեն, թույլ կողմերը գիտեն, թե իրանց ամեն ինչը գիտեն, այդ տղաները պետք է ներգրավեն կոնկրետ պաշտպանության բանակի մեջ, պետք է լինեն թեկուս խորհրդատուի կարգով, դա շատ կարևոր է։ Երկրորդը, ես քաղաքականության հետ տենց բան չէ, ես ուզում ռազմականով եմ ասում, որ Հայաստանում, ոնց որ նույնպես նաև Արցախում, պետք է բոլորին համարագրել, ստեղծել վաշտեր, որ բոլորը իրանց զինկոմիսարիատի հետ անընդհատ կապի մեջ են, տարին երկու անգամ, գոնե 10 օրով, 20 օրով մասնակցեն զորավարժության։ Ցանկացած դեպքում լինեն տեղում նույն ժամի, նույն տեղում, որտեղից իրանք պետք է ստանան սպառազինություն, զենք, զինամթեր, որ զինվորի կողքին պետք է կանգնեցին, որ զինվորն էլ իմանա, որ ընդամենը մի ժամից հետո, երկու ժամից հետո իր թիկունքը պինդա,
Ինքը պետք է դա իմանա, ոչ թե մենակ մնա։ Հետո մենակ ասենք, «Վայ, գան թաղումներին մասնակցենք, պանիխիդաններին մասնակցենք», սենց այն, չէ։ Պետք է զինվորը իմանա, որ մի ժամ ինքը կռիվ տվեց գալու են տղաների հետևից։ Էդի է կարևորը։ Իսկ եթե պաշտպանական գիծը կանգնում է մոտ օրապես 30-40 րոպե կանգուն է մնում, դիմացինը մանավանդ հարձակվող կողմը շատ մեծ կորուստներ ունենում ու բլվում է։ Կանգվում է, կազմալուծում է, չի կարա։ Չի կարա հարձակվող կողմը, դե ասենք թող գա այդ 4 ինքը մագազիններով, ասենք Հայաստանի շուրջը, ավել ինքը չունի որ կռվի, չէ՞։ Ինքը ավել ոչ չի կարա տոննաներով դնի մեջքին գա քո այդ կռիվանի։ Այդ օպերացիան կազմել է 30-40 րոպե, դրա համար եմ ասում։ Նախ պետք է մենք դրանով օգնենք։ Նախ պետք է մեր սփյուռքին, մեր բոլորին, ասենք համատեղ հասկացնենք, որ ազգ բանակը կայանում է։ Միչև դա չկայանա, թե չէ ես իմ ուժերով կանեմ բանակը, իհարկե չէ։ Բանակը չի կա։ Այսօր ինձ թվում է բանակը վիրավոր վիճակում է։ Իսկ վիրավոր մարդը դա մեր զինվորն է, զինվորը մենակ չի կարա այդ պարտականությունը անել։ Մենք պետք է ձեռք մեկնենք, մենք տղամարդիկ պետք է ձեռք մեկնենք, զինվորին բարձրացնենք։ Մենք ձեռք պետք է մեկնենք, բարձրացնենք զինվորին։ Պարոն Աղասյան, մենք մինչև այսօր չգիտենք մեր զոհերի անազգանունները։ Ինչու ի վերջո այդ թիվը որևէ կերպ չեն ուզում հրապարակել։ Այդ հրապարակելը ճիշտ է, գաղտնիություն չի, մեկ է իմանալու են, ուղղակի մի հատ համակարգող է պետք, որ տարբեր տեղերից տվա, որովհետև հիմա ամեն մեկը ասում է իմ երեխան չի, իմ երեխուն վերցնեմ, տանեմ առողջությունը կատարեմ, դա մեր մեկ տանում է այս ռայոն, տանում է այն գյուղը, տանում է, մեկը մեկից ընդհանրապես կապ չունեն։ Էդի պետք է հայտարարի կոնկրետ պաշտպանության նախարարությունը պետք է հայտարարի, դե եթե խիչի հայտարարում, ասենք, բայց ասենք զինվորական համակարգում, ով որ ասենք բան, շատերը տեղյակ են, կոնկրետ թվերից էլ են տեղյակ, մոտորապես թվերից էլ, մոտորապես կորազների, անհայտների, գերեվարվածների, ասենք տեղյակ են։ Դե հիմա եթե հասարակությունը տեղյակ չեն, տեղյակ չեն ինչի համար, տեղյակ չեն երևի խուճապի համար։ Համել հիմա սենց է, ես ոնց հասկանում եմ, որ 20 թվականի պատերազմի ժամանակ ունեցել ենք մոտորապես ասենք 5000-ի կարգի զոհ, հիմա եթե այդ 5000-ից ցածր է, զոհերի թիվը ցածր է, ուշադրություն չեն դարձնում։ Այ որ մի քիչ բարձացավ այդ շեմը անցավ, արդեն ժողովրդի մոտ կարտնա իշխոր մի բան արդեն։ Այդ նույն էս էլ է, ահա որ պատերազմ էր ամսի 13-ին, ահա որ ամեն ձևի ահա որ է, բայց հասարակության մեջ անտարբերություն է։ Իսկ ամենադաժան բանը կյանքում դա ի՞նչն է, հրան ջան, ասեմ, ոչ թե դավաճանությունը, այլ դա ստից խոսքեր են, անտարբերությունը։ Անտարբերությունը դա նաե, որ դիմացինը մահանում, անգնում է, դու իրան ձեր չես, անտարբեր կողքով անցնում ես։ Դա դրա մեջ մտնում է դավաճանություն, դրա մեջ մտնում է ստորություն, դրա մեջ մտնում է անհարգանք դիմացին, ամեն ինչ մտնում է։ Մենք այսօր անտարբեր ենք։ Եթե իմ ընտանիքին չի կպել էսի, ես արդեն անտարբեր եմ արդեն։ Այդի պետք է դուրս չի գալ։ Իսկ առաջ տես չէր, 90-ականներին տես չէր, մենք սաղս իրար հետ էինք։ Ես հիշում եմ, որ մի հատ վերտալյոտը գալիս էր, ասենք, այն վաղ աշխատում էր բանից, Քյավառից, Գավառից դեպի Խաչին, Խաչին էր աշխատում, հա, մարդիկ ոնց էին վազելով գնում, տենային ով էր վիրավոր, ազգը գնում էր, վերցնում էր իրար ձեռից, այդ մի բանով էլ է տրանսպորտի միջոցը հետ էր գնալը գալը, ասենք, այդ ուրիշ էր, այն վաղ կապ չկար, ինտերնետ չկար, հեռախոս չկար, բայց ամեն ինչից կուրսի են։ Բայց հիմա էլ ամեն ինչ կա, ոչ մեկից տեղեկություն չունի։ Դա համար էլ ասենք դրսի ուժերի կողմից, ինչ-որ մի բանով, ասենք, մի հոգի դրսի կողմից սենց քարոզներ անում, ասենք, սենց անում, ասում է, բան, ինձի զանգեցին, ասեցին, ոչ թե կռիվ, անդե կռիվ չի, ինձ ասեցին, սենց ասենք ղեկավարում են ու մեր ժողովրդի 90%-ը մանավանդ կանայք են, շատ ու շատ իր լսում են, ասում են, օ, էսիշ մարդը սենց բան ասել, իրա տան անդամը նախ դեղից է գալիս, բայց իրենք ասում են, չէ, նախ մեր ջոկատներին պետք է արդեն ոչ թե քրական գործեր բացել, հրան ջան, մեր ջոկատների հրամանատարին, ջոկատների պաշտպանության բանակը, շտաբի պետը պետք է կանչի, համաժողովանի, ժողովներ կազմակերպեն, խոսացնեն, այդ մարդկանց սոցիալական հարցերի լուծում պետք է տարածվի, այդ մարդկանց նուրբ վերաբերմունք պետք է ունենան, որ մարդկանց ասենք, տես մարդիկ նույն մանախը ի՞նչ առաջարկում, ասում է, ես պատրաստ եմ, ես ինձ էլ ա զանգում, ասում է, ես պատրաստ եմ, ես ինչքան մարդով, ես ինչ գործողությունների։ Բայց չեն տանում։ Բայց մարդուն ասում են, չեն տանում, ասում են, չէ, դու բան ես,
Բայց կարող է ինչ-որ մեկը, ասենք Ամերիկայից, Ֆրանսիայից, բանից գա, մեկը դեր մեզ զենք զինամթիք, այդ մարդուն ասենք տրամադրում են։ Ստեղել են բաժանի իմ քո, եթե դու ասենք Արծուն Հովանեսյանն է ինչ-որ կազմակերպում, Վարդենիցի շրջան, ասենք եթե դու իրա հետ ես, ուրեմն չէ, դու քեզ զենք չի ասնում։ Եթե զորակոչ չկա, եթե պետականորեն համակարգը համար մեկ չի հայտարարվել, ռազմական դրություն չի հայտարարվել, ինչ իրավունքով կա, ասենք, որ կամավոր սկզբունքներով մարդիկ պետք է զինվեն։ Եթե մոբիլիզացիան չի մասնակցում, աշխարհազորը չկա, ինչի հաշվին են այդ մարդիկ զինվում, ասենք, եթե կամավոր ջոկատները բողոքում են, որ մենք պատրաստ ենք Ջերմուկից միջև Գորիսում ընկած, ես տեսել եմ, որ տղաներ կային, ճանապարհի եզրին նստած են, սպասում են, որ պետք է հացով, ասենք, սնունդով, ինժեներականով, ասենք, շորով, տեխնիկայով, զենքով ինչ-որ ապահովեն, ինչ-որ մի դիրքի կցեին, բայց ոչ մի գործողություն չի կատարվել։ Ինչ է նշանակ, որ ստեղել են, ասենք, իմ, քո, ասենք, էլի տենց բաներ են ասում, բայց կռվող տղուն, եթե ինքը կռվող տղա է, ինքը պատրաստ է հայրենիքի համար ծառայություն մատուցելու, թեկուզ երկրորդ գծից սկսած, պետք է օժանդակել։ Պաշտպանության բանակի, պաշտպանության նախարարությանը խնդրում են բոլոր ջոկատների հետ համատեղ ժողով անցկացնել, գրաֆիկ կազմել, ով որտեղ կարա, ինչով կարա օգնի, համատեղ որտեղից պետք է զենք ստանա, որ պետք չի համատարած հայտարարել, որ մոբիլիզացիա, համատարած հայտարարել, ոչ, ներքին ռեսուրսներով առանց հայտարարելու, առանց ռազմական դրություն հայտարարելու, մարդիկ կգան այն տղաները, ով որ իրանց, դա իրանց արդեն աշխատանքն է, դա իրանց արդեն ուղերի մեջ կա, որ իրանք կգան շատ մեծ հաճույքով կմասնակցեն։ Ռազմական դրություն ես հայտարարում, ինչ անես, եթե մարդը ծաղկաձորում եկա էլ, ծաղկաձորում չյուտի, կեթա Վրաստանում հացը կուտի, իրա քեֆը կանի, ասենք, եթե մեկին մոբիլիզացիա ես անում, այդ մարդը չի ուզում գնա կռվի, գնալու այնտեղ խանգարի, տանում ես, ինչ անես, այն ուզողներին տար, այն խենթ հայրենասերներին տար, ով որ դրոշի համար, պետության համար, սահմանի համար, զինվորի համար պետք է կկանգնեն։ Ռանջան, ասենք մոբիլիզացիա սա վայն կգին գիտենք, չէ՞ ոնց է, գնում են, բռնում են, քաշում են, տանում են, այդ մարդը չի ուզում, այ մարդ, այդ մարդը չի կռվելու, գնալու այնտեղ հլը վախցնի, գնալու այնտեղ հլը վախցնի, խուճապ ստեղծի, գիտեմ էլի դրա հետևանքները ոնց է, շատ մարդիկ են գալի, խուճապ են ստեղծում, այդ իսկ այն տղաները, ով որ պատրաստ են, ով որ անցել են այդ փորձը, դրանց շարժ առիթ առաջացրա, դրանց հետ կոնտակտի մեջ էլ, դրանց հետ նստի հելի, դրանց հետ հույսդ կապի, մեր ազգի ապագան կապի, այդ հետ էս մարդկանց հետ կապի։ Շնորհակալ եմ հետաքրքրությամբ։ Ես էլ եմ շնորհակալ, Ռանջան։